Crystal Line, Am of Jur, Patmakan Ahpyurits. Ես գիտեմ, որ դուք գիրք եք գրել դեմարկացիա դելիմիտացիայի թեմայով։ Այո։ Հիմա այդ թեման էլ է շատ քննարկվում։ Ասացիք, բան չկա, ժամանակ չկա, նորմատիվ չկա դեմարկացիա դելիմիտացիայի։ Եթե հենց Վրաստանի հետ ենք ասում, միջի հիմա չենք քիզել Վրաստանի ճամանը, դեմարկացիա չենք արել։ Իսկ Ադրբեջանի հետ ինչքան կարող է տևի այդ դեմարկացիա դելիմիտացիան։ Ավելի բարդ վիճակում։ Շնորհակալություն, որ հիշեցիք գիրքը, լավա, որ ասացաք եք այդպես, իհարկե գիրք ես գրել եմ, ես չէի կարող այդ գիրքը չգրել, դա ոչ թե գիրք է, դա ավելի շուտ դասագիրք է, իմ տեսակետն եմ արտահայտել դելիմիտացիայի դեմարկացիայի հարցի համար, անմիջապես պատերազմից հետո եմ դա այդ գիրքը նվիրել եմ արտաքին գործերի նախարարության, ազգային անվտանգության ծառայությանը, դա միջանկյան վարշապետին եմ ուղարկել, ու ես գիտեմ, որ ազգային անվտանգության ծառայությունում այդ գիրքը վերցրել են, նորանով սկսել են ղեկավարվել, օգտվել, արդեն ես տեղյակ եմ, դա փաստ է, բացի դրանից այդ գիրքը ուսումնասիրում են, այդ գրքով ղեկավարում են, ուսումնասիրում են մեր հայ ապագա սպաները ռուսական բուհերում, այդ նա էլ կա։ Ինչ վերաբերում է դելիմիտացիային, դելիմիտացիան թողմես բան չանի, շատ չանհանգստացնի, որտեվ այդեք Ռուսաստան միջև հիմա իր սամաները միջև էր չի հաստատել, ոչ Ուկրաինայի հետ, ոչ Ամերիկայի հետ, ոչ Ճապոնիայի հետ, ոչ Ղազախստանի հետ եւ այլ եւ այլ միջազգական երկրներ իրար հետ չեն, Ուզբեկստան, Ղազախստան իրար պատնեշներ են կառուցում սահմանին միջև, բացի Ադրբեջան, Վրաստան վերսացած, Ադրբեջան, Ռուսաստան միջամ չեն ավարտել, Տաջիկստան, Կրգեստան միջանկյան կոնֆլիկտների հասնում այդտեղ, այդ բան պետք դրան շատ մեծ մտած այդ ուրիշ հարց է, որ մեզ պարտադրում են արագացնել դելիմիտացիան, դեմարկացիան, որպեսզի դուք պատկերացնեք, 21-ին, երբ որ 1921-ին, երբ որ ստորագրվեց Խարսի պայմանագիրը, անմիջապես երկու տարում ստիպեցին, ոչ թե ստիպեցին, ինչ ստիպեցին, կատարվեց դելիմիտացիան, դեմարկացիան հայ-թուրքական սահմանի, երկու տարում, չէ՞։ Բայց որպեսզի պատկերացնեք, որ արդեն ինչ-որ ինչի, օրինակ համար բերեմ, կա նաև հասկացություն ռեդեմարկացիա, տույս սահմանի վերահաստատում, այդ սահմանի վերահաստատումը հենց հայ սովետաթուրքական սահմանը Հայաստանի հատվածում, չէ՞, այդպես կոչենք, սկսել էր 1967 թվականին, ավարտվել էր 73 թվականին ռեդեմարկացիան, հասկանում եք, այն դեպքում, երբ որ գետով է գնում սահմանը, դա պրոբլեմ չկա, այն գետը գնում, բայց սահմանը չի փոխում, որտեղ նշանները կան, չէ՞, սահմանանշանները, գետը ինչքան էլ գնա, բան չի, սահմանանշանները չի փոխում, սահմանանշաններից է կախված սահմանը որտեղով անցնում, որտեղ եթե լսել եք, հիշում եք մի 2000 թվականին, 2 թվականին Մարգարայթ Արաքս ջուղի հատվածում ռուս սահմանապահի սպանել էր թուրք սահմանապահը, նախատարակ իրացությունը ես եմ զբաղվել այդ հարցով, ու մեզ մեղադրում են, որ ռուս սահմանապահը անցել է Թուրքիայի սահման, նրա համար թուրքը սպանել է, բայց վերջում դուրս եկա, որ թուրքն ա մտել Հայաստանի սահմանը, սպանել է ռուսին, որտեղ գետը գնան, դա հոսանքի հոսքին են նայում, ջերի հոսքին, բայց այդ ինչ չի, սահմանանշանով պիտի ղեկավարվեն, հիմա արդեն խոսակցություն կա, չէ՞, մի քանով ես լսել, որ ավազը բան գետի բերանից տանում են, ու գետը իր հունը փոխում է, ու Հայաստանի տարածքը չի, ճիշտ չի, դա տարածքը չի պակասում, սահմանը, բանը, սահմանը խախտում մի քիչ, ընտրեմ, եթե հարցեր կանել է։ Կա
Սահմանազատումից խոսեցինք, այս պայմաններում, երբ որ նաև ուժի սպառնալիք կա, նաև օխորտանքներ կա Ադրբեջանի կողմից և Հայաստանից գալի մաս օկուպացված Ադրբեջանի կողմից հիմնականում բարձունքներ են, և խոսք է գնում ինչ-որ գյուղեր, տարածքներ հանձնելու մասին, բացի բաց արդեն խոսվում է երկու կողմից, որպես սահմանի գիտակ մարդա, ինչ վտանգներ կան այս ամենով հանդերձ, մեր գլխին կախված, լրացուցիչ ինչ վտանգներ կա, այն ինչ որ կա բոլորս թերևս գիտենք, այս ամեն ինչը ինչ նոր վտանգների կարող է բերել։ Շնորհակալություն, հասկացա։ Վտանգը գիտակ ինչ մա կայանում, առաջինը ինչի պետի հանձնենք, նախ պետք է իրավանական հիմքը գտնենք, ում ունեն այդ գյուղերը, որնակ վերցրեք 1926 թվականի քարտեզը, չկա ոչ մի անկլավ, որտեղից հայտնվեցին, ինչ պատճառներով հայտնվեցին այդ անկլավները։ Ես Նախիջևանցի եմ արմատներով, հայրս մինչև բանակ անցել ծառայության անասնաբուժ էր, այնտեղ անասնաբուժերի մեծ դիֆիցիտ էր, իրենք չունեին անասնաբուժ, հայրս լինելով մասնագետ մի քանի շրջանում անասնաբուժ էր աշխատում, պատկերացնու եք, ու Նախիջևանի անասունը քշում էին Գորիսի սարեր, Հայաստանի տարածք, Յայլախ կոչված, ու ամիսներով ամբողջ 3-4 ամիս, 5 ամիս պահում էին անասուն այդ սարերում, Գորիս սարերում, հերս մեզ վերցնում էր երեխեքին, մենք 5 ախպեր էինք, 4-ն, 5-ը ծերծնվել էր, 4-ը վերցնում էր, ոնց որ բան լագեր գնայինք, էլ ճամբար գնայինք, ամառային ճամբար, մենք տանում էր այդ բանը պալատկեքը խպատ, մենք այնտեղ ապրում էինք, հայրս բաղբերյա գործերով, մենք էլ ենք ապրում էինք, Երևանից միջանկյալ մեր բարեկամներն էին գալիս, մեզ հյուր էին գալիս, հանգստանում էին մեզ, այդպես հանգիս վերաբերում էին այդ բաներին, բայց կամաց-կամաց տներ էին սարքում ընդհետ, գերին, ով մահանում էր, թաղում էին ընդհետ, ու մնում էին, ոնց են, սեփականաշնորհում էին արտասահմանական տարածքը, այդպես էլ եղել է ամբողջ այդ սահմանամերձ գոտներով մեկ, ամբողջ սահմանամերձ գոտներով, նույն ես կասեմ Թուրքիայում Բաղչալար, որը կոչվում Բաղարան հիմա գյուղը, չէ, բանը, մի հարևան գյուղը, այնտեղ Երևանդաշատ է, Հայաստանի մայրաքաղաքը, մոռացա, Հայաստանի մայրաքաղաքը եղել, Երևանդաշատ գյուղում, որով ապրել են, չէ, էլ է նույն ձևի, էլ ապրել են, այնտեղ գերեզմաններ ունեին, ինչ վերաբերում է վտանգին ձեր ասաց, հասկանում եք, ես լսեցի վարշապետի խոսքերը կապած այդ 4 գյուղի հետ, այդեղ խոսքը գնում է Բաղանի սայրում, գյուղը չէ, ասում են, Սաֆուրլու բանը, ներքին, վերին այդ բաները, գյուղերը, ինչ էր, ասկեպար, աշաղ ասկեպար, յուխարը ասկեպար, չէ, այդ գյուղերը, 4 գյուղի մասին է խոսքը, նրանցից 2-ը գտնում են ամիջապես Իջևան Ղազախ ճանապարհի վրա, չէ, պիչոմ նրանցից հետո Ազատամուտ գյուղնա, ամիջապես, չէ, տոյս նրանք այդ երկու գյուղը գտնում են ազատահայկական գյուղի թիկունքում, սենց ասացում, ու այդ մյուսները, այդ Բաղանիսը, այդ երկու գյուղը, ներքին Աշաղը, յուխարը, այդ բան գյուղերը, ինչ են ասան գյուղերը, այո, Աշաղը, Աշպար, յուխարը, ասկեպը, այդ գյուղերը բան են, կանգնած են ճանապարհի վրա, աջի ձախից մեր Իջևան, Բաղարան, Բաղրատաշեն ճանապարհի վրա, նոյեմբերյան ճանապարհի վրա, ու ես այդպես էլ չհասկացա, մենք հանձնում ենք են գյուղերը, չենք, թե չենք հանձնում, իրա խոսքից, ուշադիր լսում էի, բայց դետնց էլ չհասկացա, որտև մյուս օրը լսում եմ նախարարներին, ես հասկացա, որ հանձնում ենք նախարարների ասելուց, ոչ մեկը պաշտնվեց, ոչ ինչ չի ասում, անկարծ ազգային ժողովի պատգամավորը ասում է, որ քննարկումներ են գնում, Արծվաշենը փոխանակել այդ գյուղերի հետ կամ ընդհանրապես բոլոր Տիգրանաշկերտն էլ հետը փոխանակել, բայց ես ձեզ հիմա կարող ասել, որ Ադրբեջանը կյանքում չի գնա այդ փոխանակման, չնայած Արծվաշենը իր տարածքով 40 կիլոմետրը
նա իր տարածքով ավելի շատ է, քան այդ 8 գյուղը։ Չի գնա, երբեք չի գնա, որովհետև Արտաշենը ռազմական տեսակետից իրենից ոչինչ չի ներկայացնում։ Եթե դառնա մեզ տան այդ գյուղը, ասկան մեր սահմանը էլի այդ ոնց ասացիք, այդ զիզիկ-բիզիկ, այդ էլի ավելանումը էլ ավելի, ասկան մեզ ռեսուրսների պրոբլեմ նորից են առաջանում։ Իսկ բանը այստեղ մենք կորցնում ենք ճանապարհներ, հա, կառուցենք նոր ճանապարհներ, բայց պրոբլեմը ինչու՞մ է, ու ես զարմանում եմ, որ ասում եմ, շատ հնարավոր որ հենց դելիմիտացիան սկսենք այդ հատվածից, ասկան եմ, ես սահմանապահ եմ, ես շատ լավ հասկանում եմ զինվորականը, վերջերսյո առաջին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ փոքր պաշտոն չեմ զբաղացրել, զինկոմ եմ եղել եմ առաջին շտաբի պետի, առաջի տեղակալ ու զբաղվել եմ ինչ-որ հարցեր։ Կներեք, եթե այս հատվածում Մեղրից սկսած մինչև Քելբաջարևը մարսունքների վրա արդեն նստել են իրենք, չէ՞, իսկ այդ հատվածում իրենք չկան, մենք ենք նստած այդ մարսունքների վրա, տիրում ենք այդ ամեն ինչը, չէ՞, 94 թվականից։ Հիմա դու ուզում ես իջեցնես մեզ այնտեղից, իրենք նորից բարձանան, որ արդեն ամբողջությամբ հայ-ադրբեջանական սահմանի վրա իրենք նստեն ու ակտուալիպես մեզ նայեն դերևից, հա՞։ Սա է իրավիճակը, ես դեմ եմ դրան, ու առաջին հերթին ես պետք է մեր իրավաբանները, մեր պատմաբանները, մեր քարտեզագետները ապացուցեն, որ հիմքը որն է, ջուղերը ո՞նց են տվել, թե քարտուղարը զանգելը, Աբաս, Սալամ, կարդաշ, բանը, այդ ինչը, ինձ Սայապյանը, ինձ էլ ասմը, բան, այդ ջուղը տուրին ձելի, բանը, մերոնք են ապրում, թո գնան, գան, բանը, դա խարաշո, որոշին, այդ են չի, չկա, ոչ մի հիմք չկա, տեսեք, ինչքան արդեն, 3 տարի չէ, պատրազմիստը խոսում են դրա մասին, բայց մինչ հիմա ոչ մի տեղ հիմք չեն գտե, ընդև հիմք չկա, հետո գիտեք, կորցնելով Արցախը, չէ, հայաբնակ, կորցնելով Շահումյանը, որ կոմպակտ հայերեն ապրել, ի՞նչ անկլավների մասին է խոսքը, ջանդամը որ ապրել են ժամանակին, հետո, ու Արցախը, բայց Շահումյանը, չեմ ասում Բաքու, Նախիջևանը իմ հարազատ, որտեղ ապրել եմ, սովորել եմ, ավարտել եմ 10 տարի դպրոցը, յուղում, քաղաքում, բանը, Գարդմանը, Շիրվանը, հայեր հայաթափվելա, չէ, կոմպակտ ապրածը, ո՞նց կարաս դու այսօր գյուղերից այդ ինչ-որ մի քանի հարուր ադրբեջանցիներ պիտի գան ապրեն ընդ այդ գյուղերը պիտի հանձնեն իրար, թող Արցախը հետ տան, թող ինձ հետ տան Շահումյանը, նրանց հետ խոսենք, և ընդհանրապես նրանց հետ բանակցություններին ես դեմ եմ, ես չգիտեմ, կարող եմ մի քիչ որպես զինվորական այդպես բանը ուղղակի եմ խոսում, մինչև գերիներից չանձնես, մինչև ու տարածքից դուրս չգաս, ի՞նչ բանակցություններ, ի՞նչ խաղաղության պայմանագիր, ոչ մի բան, առհամարել է պետք ընդհանրապես։ Իսկ մենք մի կողմից խոսում ենք խաղաղության մասին, մյուս կողմից զենք ենք բերում, ասում ենք, այդ չենք ուզում գրգռել, իսկ զենք ենք բերում, չենք գրգռում, հասկանում, այդ մի քիչ բալանսավոր